Ապրիլի 18-ին Toyota Երևանը ներկայացավ լիովին նորացված դիմագծով։ Բրենդի համաշխարհային վերջին ստանդարտներով վերափոխված ցուցասրահը բացեց իր դռները՝ հաճախորդներին առաջարկելով ապագայի սպասարկման միջավայր։ Այսօր այս երեկույթը Toyota Երևան ընկերության կողմից կազմակերպվել է երկու նպատակով։ Առաջինը դա մեր լայն հասարակությանը ձեր միջոցով ներկայացնել նորովի վերանորոգված արդի Toyota բրենդի բոլոր ստանդարտներին համապատասխան նորովի կահավորված եւ վերջին տեխնոլոգիաներով հագեցված մեր նոր ցուցասրահը։ Եւ երեկոյի երկրորդ նպատակն է մեր ավտոսիրող հասարակությանը ներկայացնել նոր սերնդի Toyota RAV4 crossover-ը։ Այն հայաստանյան շուկայում ներկայացված կլինի երկու տարբերակով՝ 2 լիտր բենզինային եւ 2.5 լիտր հիբրիդային ծավալով շարժիչներով։ Նոր սերնդի RAV4-ի երկու տարբերակներն էլ համալրված են վարիատորային փոխանցումատուփով, ինչն ապահովում է անթերի եւ սահուն ընթացք թե քաղաքային խցանումներում, թե մայրուղիներում։ Ավտոմեքենայի ներսում ամեն ինչ նախագծված է վարորդի եւ ուղևորների հարմարավետության համար։ Պանորամային տանիքը սրահը լցնում է լույսով, JBL Premium աուդիո համակարգն ապահովում է բյուրեղյա մաքուր հնչողություն, իսկ կաշվե սրահը համալրված նստատեղերի տաքացման եւ հովացման համակարգերով ցանկացած եղանակ դարձնում է վայելք։ Տեխնոլոգիական հագեցվածությունը լրացնում են 360 աստիճան տեսադաշտի 4 տեսախցիկները եւ head-up display-ը, որոնք թույլ են տալիս վարորդին մնալ լիարժեք վերահսկողության գոտում։ Պահանջարկը շատ մեծ է, մենք դա զգացել ենք անցած տարվանից, երբ սկսեցինք ներմուծել Camry մոդելի հիբրիդային տարբերակը, եւ կասեմ, որ բոլորը սպասում էին հիբրիդային RAV4-ին, եւ այս նորությունով կարող ենք ուրախացնել բոլորին, որ այսուհետ կարող են մոտենալ Toyota Երևան ավտոսրահ եւ ձեռք բերել թե բենզինային եւ թե հիբրիդային տարբերակը։ Նոր RAV4-ը ոչ միայն հարմարավետ է, այլև առավելագույնս անվտանգ։ Այն համալրված է չորրորդ սերնդի Toyota Safety Sense համակարգով, իսկ շնորհիվ բարձր ճանապարհային լուսածերպի և տպավորիչ 20 դյույմանոց ալյումինե սկավառակների, մեքենան պատրաստ է հաղթահարել ճանապարհային ցանկացած արգելք։ Toyota-ն հավատարիմ է մնում իր հուսալիությանը։ Նոր մեքենայի համար գործում է 3 տարի կամ 100 000 կիլոմետր գործարանային երաշխիք, որը կարող է երկարաձգվել Toyota 10 ծրագրի շրջանակներում, հասնելով մինչև 10 տարի կամ 190 000 կիլոմետրի։ Toyota Երևան ընկերությունը ունի էլ ավելի մեծ անակնկալներ մոտ ապագայում, թե Lexus, թե եւ թե Toyota բրենդերի կողմից կներկայացվեն վերջին սերնդի մեքենաներ նույնպես։ Նորացված Toyota Երևան ցուցասրահն արդեն սպասում է բոլոր նրանց, ովքեր փնտրում են որակի, հզորության եւ նորարարության կատարյալ հավասարակշռություն։